Նոյեմբերի 3-ին աշխատան կայնացով Երևան կժամանի Գերմանիայի արտաքին գործերի նախարար Անալենա Բերբոկը, նա Հայաստանից կմեկնի Ադրբեջան։ Լեմկինի ցեղասպանության կանխարգելման ինստիտուտն էլ ամենաբարձր կարմիր նախազգուշացումն է հայտարարել Ադրբեջանի համար, կանխատեսելով այդ երկրի կողմից Հայաստան ներխուժման անհանգստացնող հավանականությունը։ Եղեկնաձորում բացվել է Հայաստանի Հանրապետությունում ԵՄ-ը դիտորդական առաքելության գլխամասային գրասենյակը։ ԵՄ-ը առաքելության ղեկավարը նշել է, թե հնարավորություն կա, որ առաքելության կազմում ներկայացուցիչներ լինեն ԵՄ-ը անդամ բոլոր 27 երկրներից։ Ավելացվել է միջազգային դատարաններում Հայաստանի շահերի ներկայացմանն ու պաշտպանությանն ուղղվող գումարը։ Ազգային ժողովում բյուջետային քննարկումների ժամանակ ներկայացվել է պետական և իրավական կառույցներին տրամադրվելիք ֆինանսների հաշվետվությունը։ Մարտի 1-ը բացահայտված է, այդ գործով մեղադրական եզրակացությունը այժմ հայտնի է և հասանելի բոլորին։ Սասուն Խաչատրյանի ճեպազրույցը։ Պետական վերահսկողական ծառայության ղեկավար Ռոմանոս Պետրոսյանն էլ վստահեցրել է, որ իր ղեկավարած կառույցը շարունակում է պայքարը կոռուպցիայի դեմ։ Վերջին շրջանում Apple ընկերությունը կրկին ահազանգել է իր օգտատերերի դեմ հարձակումների մասին և նոր թարմացում տարածել։ Մասնագետներն էլ տարբերակներ են առաջարկում, թե ինչ անել վարակումները կանխելու համար։ ԵՊՀ ռեկտորը և իմ քայլը բարեգործական հիմնադրամի գործադիր տնօրենը գործակցության ուշագիր են ստորագրել։ Ուշագրի նպատակը գործակցությունը զարգացնելու ուղղություններով ջանքերը համատեղելն է։